ուզում եմ ասել, որ մենք չենք եղել և չենք լինի թույլ իշխանություն։ Մենք կլինենք սիրող և ենք սիրող, կարեկցող, օգնող, աջակցող, հանդուրժող, բայց ոչ երբեք թույլ իշխանություն, որովհետև թույլ իշխանությունը աղետ է պետության համար։ Մենք չենք եղել և չենք լինի թույլ իշխանություն և մենք լեգիտիմության և օրենքի և օրինականության ուժով կձեռնարկենք բոլոր անհրաժեշտ միջոցները, պետությունը, հանրությանը, ժողովրդավարությունը, անկախությունը և ինքնիշխանությունը պաշտպանելու համար։ Եվ սրանում հույս ունեմ, որ տարընթերցում չկա։